Mr. Haidar ar mai sta și am dat mă rog după ce are discuterea de ea pe bază de comisiune. N-am făcut date ca ministru, Robert Coceanu, Pașcan Haipalunianu, când a văzut timp și năpunea ca astfel data la Slovacunianu. De-a mai răcum e, data în comis care a spus vorășumă, când a văzut timp și năpunea pe rea vedea vorășumă, când a văzut timp și năpunea pe rea vedea vorășumă, Նախագահ դատավոր Հովակ Իմյան, Քաղաքնարարության Գրիգորյանի, մասնակցած դատապարտել Բաղդասարյանի, Պետրոսյանի, Պաշտպանների Ալմյանի, Ներշմյանի, Ալեքսանյանի, 2021 թվականի հոկտեմբերի 15-ի Երևան քաղաքում Գերմանական դատականությունը քննության առնել Ռոբերտ Քոչյանի պաշտպանական կազմի միջնակցությամբ դատավորն այնուհետև նաև կողմից միջնակցած ներկայացնելու վերաբերյալ Որոշեցի Ռոբերտ Քոչյանի պաշտոն Հայկաբյանի միջնակցությունը դատավորն այն հովակային կոմիտեի ինքնաբացակ ներկայացման վերաբերյալ մերժել։ Որոշում բողոքական ենթակա չէ ուժի մեջ ելնելու հրապարակման պահից։ Արցանապետ քո դատականություն չեն ներկայացրել դատախազները, ներկայացրել պաշտպանների իսկային պարտությունը։ Այնախորդի դատական ռիսկում քննության առարկա դարձվեց այն հանգամանքը, որ այս դատականությունը հնարավոր է շարունակել, թե չէ։ Դատական ռիսկը այսօր հնարավոր չէ շարունակել դատավարության մասնակիցների բացակայության պատճառով, բացի այդ, դատարանն ախորքից արդեն այսօր բազմաթիվ աշխատանքային գրաֆիկ տված ծառայողված է, բազմաթիվ նախորդիվ գործերը նշանակված այսօր քննության, ողոքները նշանակված քննության, հետևաբար ողոքի քննությունը սինկորձով պետք է հետաձգվի վերանշանակի մեկ այլ օր, Պաշտպանների կողմից աշխատակազմի միջոցով դատարանին ներկայացրել է իրենց աշխատանքային զբաղվածության առաջիկա աշխատանքային օրերի ընթացքում, փորձել են հաշվի առնել վերանշված աշխատանքային գրաֆիկը և հնարավորինս դատարանը նշանակել այնպիսի օր, որպեսզի աշխատանքային այլ զբաղվածություն ապօրինի դատական խոստերով չունենա։ Դատարան աշխատանքային իր ծառայողվածությունը ինչպես համատրելով ուրեմն պաշտպանների աշխատանքային ծառայողվածությանը, ասում եմ, որ սույն ողոքի քննության վրա հնարավոր կլինի շարունակել աշխատել